Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես թողարկման սկզբում տեղափոխվենք դրամատիկական թատրոն։ Այս տարի լրացավ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի քահանայական ձեռնադրության 30, եպիսկոպոսական ձեռնադրության 20 և առաջնորդության 21-ամյակը։ Սա հիրավի կարևոր իրադարձություն է սիրված առաջնորդի և հավատավոր լոռեցիների համար։ Գուգարաս թեմի առաջնորդին նվիրված միջոցառումն ավարտվել է ժամերը առաջ։ Մանրամասները կներկայացնենք առաջիկա մեր թողարկումներում, իսկ այժմ փոքրիկ հատված միջոցառումից։ Շնորհակալությունս եմ հայտնում մարզի իշխանություններին, մարզպետի գլխավորության այս գեղեցիկ հանդիսությունը կազմակերպելու առիթով։ Սա գնահատականն է մարզային իշխանությունների և իդեմս մարզային իշխանությունների մեր հայրենի պետության գնահատականն է ուղված մեր եկեղեցուն, մեր եկեղեցականին, մի սպասավորի, որը իր ճանքերը և նվիրում է իսպասը բերել մեր երկրի զորացմանը։ Թույլ տվեք ինձ նաև այս պահին սիրով հրավիրել մեր սիրելի Սեպու Սրբազանին և իրեն փոխանցել ամենայն հայոց կաթողիկոսի կողմից փոխանցված խաչը, ձեռած խաչը։ Սեպու Սրբազանը խաչը դարձրել է իր առաքելությունը իր Սրբազան այն օրվանից, երբ որոշեց ընծայել իրեն եկեղեցում, այդ օրվանից իրեն որպես ուղենիշ ընտրեց խաչը։ Եվ խաչը դարձավ այն ճանապարհը, որ մշտապես լուսավորեց իր կյանքը։ Սիրելի Սրբազան, սիրով փոխանցում եմ նորին սրբության ընձան և որպես եղբայրական սիրո հավաստիք թույլ տվեք ողջագրվել ձեզ։ Սեպու Սրբազանը անչափելի օրեն աշխատասեր մարդ է, որևից է մենք կարող եք կասկածել այդ իրողության մեջ, ոչ ոք երևի թե չի կասկածում։ Սարսափելի աշխատասեր մարդ է, այդ աշխատասիրություն ունեցել է միշտ։ Եվ ուղղակի կարելի է զարմանալ այն, որ այսքան տարիները իր աշխատասիրությունից ոչինչ չեն պակասեցրել։ Դժվար է, գիտեք, ժամանակի հետ, տարիքի հետ պահել աշխատասիրության նույն ռիթմը, բայց Սեպու Սրբազանին Աստված այդ շնորը տվել է լիովին։ Եվ ուսումնական տարիներից սկսած մինչև այսօր, իբրև բարձրագույն աստիճանի եկեղեցական, Սեպու Սրբազանը պահում է աշխատասիրության նույն ճիղը։ Այսօր ձեր հոբելյաններին նվիրված այս հանդիսությունում ցանկանում եմ ձեր խոսքերից ևս մեկը հնչեցնել, բայց արդեն ձեր իսկ հասցեին։ Մեր երկրի մեծագույն հարստությունը հայ մարդն է, ասում եք դուք։ Ճիշտ այնպիսին, ինչպիսին Գուգարաս թեմի առաջնորդ Սեպու Սրբազան Չուրջյանն է,
ասում ենք մենք։ Գուգարած թեմի առաջնորդ, գերաշնորդ Տեր Սեբու արքեպիսկոպոս Չուլջյանի պարգևատրել Հայաստանի Հանրապետության լոռու մարզպետի ոսկե հուշամեդալով։ Հայաստանի Հանրապետության լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան 2016-ի 11 դեկտեմբերին։ Ես այս չէի սպասում ու չէի էլ ուզում։ Ես չէի ուզում, որ այսօր ձեզ բոլորիդ այս տարիջում զբաղեցնեին։ Ընդամենը մեկը կա այս տարիջում, խիստ մեղավոր և շատ մեղավոր, դա մեր լոր ու մարզվետ Արթուր Նալբանդյանն է։ Սիրելի մարզվետ, շատ շնորհակալ եմ, աստված օրհնի քեզ, արժանանաս բազում ծափահարությունների և քննադատականների և օրհնության, որ նախաձեռնեցիր, հովանավորեցիր այս միջոցառումը։ Շնորհակալություն կրկին անգամ պարոն մարզվետ։ Սակայն իմ կայացման գործում աշուշտ մենք միանշանակ պետք է հարց տանք, ով է նա, ով քեզ բերեց այստեղ հասցրեց, ով քեզ այս իրավունքներ, այս լիազորություններ, այս կոչումները տվեց Բարձրյալ Տերը, իմ Աստված, իմ Հայրը, ով օրհնեց իմ ծնողներին։ Եվ ես ապրեցի և կամ այսօր։ Նա օրհնեց իմ ծնողներին, օրհնեց ինձ, արժանացրեց դառնալ Հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցու սպասավորը։ Եվ չեմ կարող շնորհակալություն չարել հատկապես Կարեն Կարապետյան ազգային ժողովի պատգամավորի և մեծ հայրենասերի ու բարերարի, ազգային բարերարի, ընդհանրապես Կարապետյան ընտանիքի մասին չխոսել, ովքեր կանունեցին կողքից, թե նյութապես, թե բարոյապես։ Եվ ուզում եմ, որ իր որդում, որ այստեղ նստած է Վահե Կարապետյանը, փոխանցի իմ սերն ու հարգանքը ձեր հայրին, սիրելի Վահե, և Բաբիլին հատկապես, Սարգիս Բաբիլին, խնդրում եմ փոխանցեք, Աստված օրհնի բոլորին։ Այժմ Վահագնաձոր, որտեղ համայնքի ղեկավարը մի քանի անգամ համայնքային բյուջեից պարգևներ է ստացել իր արդյունավետ աշխատանքի համար, լրագրողների այն հարցին, թե ինչու է նման բան տեղի ունեցել, նա պատասխանել է, որ դա ավականու որոշում է։ Լոռու մարզի Վահագնաձոր համայնքի հավաքանին պարտականությունները պատշաճ կատարելու, այսինքն իրիսկ աշխատանք կատարելու համար արդեն երկրորդ տարին անընդմեջ խրախուսել է համայնքապետին։ Նախորդ տարի 2016 թվականի բյուջեի բարձրացուցանիշներ ապահովելու համար Վահագնաձորի համայնքապետ Էդի Գեղոյանը պարգևադրվել է միանվագ 100 000 դրամով, իսկ այս տարի նրան պարգևատրել են 185 000 դրամով իր լիազորությունները բարեխեշ կատարելու և 2017 թվականի բյուջեի երրորդ եռամսյակի բարձրացուցանիշներ ապահովելու հիմնավորմամբ։ Ուսադեռ ամենը չէ, 2014
թվականի օգոստոսի 28-ին կայացած ավականու նիստում ավականու անդամները միաձայն կողմ են քվեարկել համայնքապետին պատկանող 65 քառակուսի մետր տարածքով շինությունը 3 տարի ժամկետով որպես գյուղապետարանի աշխատակիցների նստավայր ամսական 30,000 դրամով վարձակալելու մասին հարցին։ 3 տարվա ընթացքում այս հիմքով համայնքապետը որպես վարձակալության գումար հանրային բյուջեից ստացել է ավելի քան 1 միլիոն դրամ։ Ավականին հանդես կայացրին, միտում է դիչ գումարավով դրամ արել դիչ կոլոշում էրնի, կամենը պարկևատրում այլ է աշխատանքի համար։ Համայնքում ներկայումս բնակում է շուրջ 400 մարդ, իսկ համայնքի բյուջեն տարեկան կազմում է 1 միլիոն 200 հազար դրամ։ Վաչամատինյան, Մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը, այժմ լորեցի ակտիվ երիտասարդների մասին, ովքեր հերթական հաճելի օրն են ունեցել։ Անակնկալ վերջիններից մատուցել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը, մանրամասնում է Սարգիս Գոքորյանը։ Լորեցի երիտասարդները քանիցս ապացուցել են, որ իրենք կարողանում են լիարժեք ուրախանալ, միայն թե նրանց համար ստեղծվեն պայմաններ, ինչպես երիտասարդությունը վայելելու, այնպես էլ ինքնադրսևորվելու համար։ Իսկ այդ հնարավորությունը տարիներ շարունակ ստեղծում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Վառ օրինակ է Ծաղկաձորյան երրորդյա հավաքանգիստը, որը հազարավոր երիտասարդների համար կյանքի ամենահիշարժան դրվագներից է։ Այս անգամ մեկտեղ հավաքվելու առիթը ուսանողների երիտասարդության միջազգային օրն է։ Պատգամավորի անակնկալը ստացված էր, երիտասարդները լիարժեք վայելեցին իրենց տոնը։ Կարեն Կարապետյանի շնորհավորանքն ու բարեմաղթանքները ներկաներին փոխանցում է վերջիններիս ավակընկերը Տիգրան Բադոյանը։ Հաջողություններ ուսման մեջ և անձնական կյանքում համարձակություն և որ կարևոր է կայանալու և դրսևորվելու հնարավորություն և վստահություն, որ երիտասարդությունը մենակ չէ իր խնդիրների հետ, Կարեն Կարապետյանի մաղթանքներն են։ Բոլորին բարձր տրամադրություն եմ մաղթում և ակնկալում եմ, որ լավագույն էր կանցկացրի այն ժամացը, որ մենք կազմակերպել ենք այսօր, և ուզում եմ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ջերմ ողջունները փոխանցել ձեզ։ Համոզված եմ, որ երիտասարդությունը այս պահին ձեր դեմքով մեր պետության և պետականության կերպման ճանապարհին կարևորագույն հիմնասնում է։ Բարեմաղթանքներից և բաժակ բարձրացնելուց հետո երիտասարդները անցնում են գործի, օրը ավելի տոնական և հիշարժան դարձնելու համար յուրաքանչյուրն ցույց է դնում իր տաղանդը։ Մարզի երիտասարդության գլխավոր մաղթանքը խաղաղություն սահմանին, այդ մասին հենց սահմանին կանգնած, ապա բարձր գլխով տուն վերադարձած երիտասարդն է խոսում։ Երբ հանդիպեցի մարտական գործողություններին, ցավոք սրտի այսօր շատ ընկերներ կան, որ մեր կողքին չեն, մեր հետ չեն։ Ես չեմ ցանկանում նրանց անվանել զոհված կամ մահացած, նրանք չեն զոհվել։ Հավատացեք ինձ, ոչ մեկ չի զոհվել։ Նրանք մնացել են հավեր զինվորներ։ Նրանք հավեր զինվոր են այսօր, որպեսզի մենք բարձրացնենք մի բաժակը և խնենք ձեր նրանց կենացը։ Հետո երկու շուրջ պար 21-րդ դարի առաջադիմություն ու ազգային արժեքները պահպանելու պատրաստակամություն, մեկ խոսքով իրադարձություն, որտեղ հերոս այսօրվա երիտասարդն է, գնահատված ու սիրված, վերջինն էլ հենց ստիպում է, որ նրանք ավելի պատրաստակամ լինեն, քանզի վաղվա օրը հենց նրանց ձեռքերում է։ Yes.
ժամանակընկալ նաև երիտասարդների կողմից խորհրդանշական տորտ խաղաղության աղավնին Տաշիր հիմնադրամի տարբերանշանով։ Սա երիտասարդների երախտագիտությունն է պատգամավորին, մշտապես իրենց թիկունք կանգնելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեծ պարոն Կարեն Կարապետյանին, որ ոչ մի ավիպատ չի թողնում մեզ ուրախացնելու համար, և այս առիթով մի փոքր ակնկալ ունենք մեր կամավորներով, մի փոքրիկ տոնական տոնք համախմբված լինելու, նոր գաղափարներով հանդես գալու և բազմաթիվ արժեքավոր բաների մասին Կարեն Կարապետյանը երիտասարդների հետ հաճախ անձամբ է խոսել, ասել, որ յուրականչուր երիտասարդ իր երկրի առջև պարտավորություն ունի, թե որպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ, թե որպես նոր սերունդ, որը պետք է ստեղծի վաղվա ավելի լավ Հայաստանը։ Ուսանողության օրը նշող երիտասարդները նաև այդ խորհուրդներն էին հիշում, վստահեցնում՝ հուսախապ չեն անի։ Կարծում եմ դուք էլ պետք է շատ գեղեցիկ ապրեք այս տարիները, չնայած երբ ընտանիքի մեջ եք լինում, մի քիչ ուսանողական այդ հոգեբանությունը մի քիչ ուրիշ է։ Կուզենամ, որ դուք ուժեղ լինեք, կապ չունի այսօր աղջիկը թե տղա, ինքը պետք է իրեն այսօրվանից սկսի կառավարել, պլանավորել, որպեսզի վաղվա օր տանի։ Ոչ մեկ իրան վաղվա օր չի տանի, ինքն է իրեն տանում իրեն ներքին էներգիայով։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մեր հաջորդ կանգառը Ստեփան Ավանն է աշխատանքային այցով, այնտեղ էր Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպանը, նա եղել է երրորդ դպրոցում, որտեղ դասավանդվում է ֆրանսերեն լեզուն, Վաչե Մատինյանն է պատմում։ Ճանաչողական այցով Ստեփան Ավանում էր Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջոնաթան Լակոտի գլխավորած պատվիրակությունը։ Վերջինս այցելեցին երրորդ դպրոց, որտեղ անչափ գնահատելի աշխատանք է տարվում ֆրանսերեն լեզվի բարձրակարգ դասավանդման ուղղությամբ։ Հայկական ավանդույթի համաձայն հյուրերին դիմավորեցին աղուհացով, որից հետո արդեն ծանոթացրեցին դպրոցին։ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի և դպրոցի տնօրենի ուղեկցությամբ դեսպանը և դեսպանատան աշխատակիցները շրջեցին այստեղ ծանոթացան պայմաններին, որից հետո Ջոնաթան Լակոտը շնորհակալություն հայտնեց ջերմ ընդունելության և բարեկամական կապերը ամուր պահելու համար։ Դեսպանն իր պարտականությունները ստանձնել է վերջերս և Երևանից դուրս առաջինն այցելեց Լոռի։ Հարգարժան քաղաքապետ, հարգելի տնօրեն, սիրելի ուսուցիչներ, քանի որ Հայաստանը ստանձնել է ֆրանկոֆոնիայի օրերի նախագահությունը, ես պետք է այցելեմ այն բոլոր դպրոցները, որտեղ կան ֆրանսերեն դասարաններ։ Բացի դա, Հայաստանը գալիք տարում կհյուրընկալի ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը։ Բոլոր այն դպրոցներում, որտեղ դասավանդվում է ֆրանսերեն, այդ դպրոցները համարվում են Հայաստանում ֆրանկոֆոնիայի դեսպանատները։ Պատճառներից մեկն էլ դա էր, որպեսզի այցելեմ ձեր դպրոց և այս կերպ ցուցաբերեմ իմ հարգանքը։ Հյուրերը շրջեցին նաև դասասենյակները, ով ծանոթացան երեխաների ուսումնական պլանին և իհարկե զրուցեցին նրանց հետ ֆրանսերենով։ Դեսպանը նաև մասնակից դարձավ Ֆրանսիայի նվիրված միջոցառմանը, որի ընթացքում ֆրանսերեն կատարումներով հանդես եկան դպրոցի աշակերտները, ցուցադրվեցին Ֆրանսիայի տեսարժան վայրերն ու դրանց պատմությունները։ Դեսպանին հատկապես տպավորել էր դպրոցի ֆրանսերենի ուսուցչուհու հմտությունները առարկան դասավանդելու առումով։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Գյուրզադյան, Մոլորակ, Ստեփան Ավան։ Մեր հաջորդ տեսանյութը պատմում է լոռացի գրողների հաջողությունների մասին, նրանք Երևանյան գրքի առաջին փառատոնից վերադարձել են հաղթանակներով ու պատմել ժյուրիի հավանությանն առնացած գործերի մասին։ Գրքի Երևանյան առաջին փառատոնի մանկապատանեկան գրականություն անվանակարգի հաղթողները լոռացի գրողներ են։ Արձակագիր, դրամատուրգ, թարգմանիչ դերասան Էլֆիկ Զոհրաբյանի Արձակ հեքիաթաշարն արդեն 5-րդ անգամ է արժանանում մրցույթներում լավագույնի կոչմանը, իսկ դրամատուրգի անվանակարգում ներկայացված պիեսն արժանացել է հավաստագրի։ Մանկագիր Սիլվա Հովանիսյանի նախադպրոցական տարիքի երեխաների համար նախատեսված բանաստեղծական շարքերը ևս բազմաթիվ հաջողությունների են հասել, այդ թվում արժանացել օրանժ մրցանակի։ Հերթական անգամ պարգևատրման բյուջետային մասով տպագրման են հանձնվելու հաղթող ստեղծագործությունները։
Իհարկե շատ գեղեցիկ անակնկալ էր, երբ իմացա, որ հենց երկու անվանակարգում էլ հաղթողների մեջ ենք։ Դարձյալ Վանաձոր բերեցինք մրցանակաբաշխությունը։ Մշակույթի նախարարության և մի երստեղծագործողների միության նախաձեռնած երկօրյա գրական փառատոնը ոչ միայն հնարավորություն էր ընձեռել արդիգրողներին, հանդիպելու ընթերցողներին, հրատարակիչներին և վարպետաց դասերի միջոցով փորձով փոխանակվելու միմյանց հետ, այլև ապահովել էր լուրջ մրցակցային դաշտ։ Մրցութային ժյուրիի հավանության արժանանալը որքան պատվաբեր, նույնքան անակնկալ էր, վստահեցրին գրողները։ Արդեն անուններից, նշված անուններից ակնհայտ է, որ գրքի փառատոնը կազմակերպվեց մրցակցային այսպես տարածքում, ինձ համար իրոք այս անվանակարգում նորից մրցանակ շահելը կարծես թե անակնկալ էր, բայց երևի թե ճիշտ են ասում, մանկական գունեղ աշխարհում ոչինչ անհնարին չկա։ Ինձ համար բոլոր մրցանակները հարաբերական են, բայց իհարկե անկեղծորեն ասած մեծապես ոգևորում է և հույս տալիս, իսկ այս մրցանակը կոնկրետ, որտեղ պետությունը, մշակույթի նախարարությունը կոնկրետ աջակցում է գրողին, որպեսզի իր գիրքը աջակցությամբ տպագրվի, սա ինձ համար արժեքավոր էր, որովհետև նախ ծանրակշիռ ժյուրի կար, որը գաղտնի քվեարկությամբ այսպես ընտրել է գործը, և նաև պլյուս 40 ընթերցողների խումբ, որոնք առանց իմանալու ում ստեղծագործումն է քվեարկել են։ Ստեղծագործել մանուկների համար ամեն գրող չի կարող, օժտվածներն էլ ունեն իրենց բանաձևը։ Ստեղծագործել մանուկների համար երևի թե հեշտ չէ, բայց հնարավոր է, ինչպես արդեն ասացի, քանի որ մենք անընդհատ մնում ենք ինչ-որ կերպ զարմացական հայացքով աշխարհին նայող էակներ։ Մանուկների համար ստեղծագործել երևի թե պիտի այսպիսի սկզբունք ընդունել, չասելով ասել, ոչ թե լինել խրատական, ինչ-որ, չգիտեմ, վերամբարձ ոճով հաղորդել ինֆորմացիան աշխարհի, այլ պարզապես իրենց աշխարհընկալմանը պաստորեն հաղորդակցվել ներքին երկխոսությամբ։ Հեքիաթով եմ սկսել առհասարակ և բազմաթիվ թատրոններ բեմադրել են հեքիաթներս, բայց դեռ գիրք չունեի, հիմա արդեն առիթ է և շատ անհամբերությամբ եմ սպասում կրծեր ընթերցողների կարծիքներին, հատկապես 7 տարեկանից բարձր, որովհետև մի քիչ գնում է դեպի պատանեկություն։ Չափածոտ է արձակ մանուկների համար, թե ավելի հասուն տարիքի ընթերցողների, գեղարվեստական թե գիտական աշխատանքներ երկու հեղինակն էլ ունեն։ Առաջիկայում պատրաստվում են թղթին հանձնել նաև ընթացիկ աշխատանքները, իսկ մինչ այդ ընթերցողներին միայն ուրախացնում են ակնարկներով, մրցանակակիր գրքերը լույս կտեսնեն 2018-ին։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում ներկայացնում ենք Blitz News մոլորակի լրագրողական թիմի կողմից, հաջորդիվ եղանակային կանխատեսումներն են, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Ֆրանսիայի նախագահը կացել է Երևան ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովին մասնակցելու համար։ Դարձան առայժմ Ուկրաինայից Սաակաշվիլի արտահանձման մասին հարցմանը պատասխան չի ստացել։ Թրամփը կոչ է արել խստացնել միգրացիոն քաղաքականությունը ԱՄՆ-ում։ Ճապոնիան մտադիր է ակտիվորեն մասնակցել Լուսինը յուրացնելու ԱՄՆ ծրագրին։ Ռուսաստանում 2017 թվականին կանխվել է 18 ահաբեկչական գործողություն։ Ավճայի գազաբաշխիչ կայանի պայթյունի հետևանքով մեկ մարդ է զոհվել։ 7-8 բալ հզորությամբ երկրաշարժ Իրանում, զոհերի մասին առայժմ տեղեկություններ չկան։ Հայաստանի և Իրանի միջև պայմանավորվածություններ են ձեռք բերվել Իրանից գազի գնման շուրջ։ Եղանակի տեսության աճակիցն է Eva Dent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում շարունակում է պահպանվել առանց տեղումների արևային եղանակը, համենայն դեպս մինչև դեկտեմբերի 17-ը հաստատ, Քամին հարավարևմտյան 3-ից մինչև 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը սակայն կնվազի 14-ից 15-ը Լոռիում, Տաուշում, Սյունիքում և Արցախում 3-ից 4 աստիճանով։ Լոռու մարզում արևը ուղեկցի բոլոր քաղաքներում ամենուրեք, Տաշիրում կդիտվի 6 աստիճան ցրտից մինչև 8 աստիճան տաքություն։ Ալավերդյում կգրանցվի 2-ից մինչև 8 աստիճան տաքություն։ Սպիտակում սպասվում է գիշերը 6 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաքություն։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի 5 աստիճան ցրտից մինչև 9 աստիճան տաքություն։ Վանաձորում դեկտեմբերի 13-ին կգրանցվի 0-ից մինչև 14 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է 4 աստիճան ցրտից մինչև 8 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում օրը կանցնի բացարձակ արևային եղանակի ուղեկցությամբ։
Դեկտեմբերի 12-ին տեղական ժամանակով ժամը 12:43-ին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության ծառայության սեյսմոլոգական ցանցի կողմից գրանցվել է երկրաշարժ։ Այս անգամ Իրանում կրկին Քերման քաղաքի մոտակայքում օջախի 10 կիլոմետր խորությամբ 5.9 տասնորդական մագնիտյուդով։ Սորգետնյա ցնցման ուշկունությունը էպիկենտրոնում կազմել է 7-8 բալ։ Նախնական տվյալներով զոհերի և ավերածությունների մասին տեղեկություններ չկան։ Կալիֆոռնիայի նահանգում հրդեհների պատճառով շարունակվում է բնակիչների տարհանումը։ Սանտա Բարբարայի մոտակայքում տարհանել են ավելի քան 20,000 մարդ։ Հրդեհների տարածմանը նպաստում է քամին, որի արագությունը հասնում է մինչև 24.6 տասնորդական մետր վայրկյան։ Այսօր այսքանը եղանակային նորություններից, ցտեսություն։